Արցախը այսօր վերջին հրաժեշտն է տվել մարտի 5-ին Շուշիի շրջանի Խայփալու կոչվող տեղանքում ադրբեջանական զինուժի դիվերսիոն խմբի ներթափանցման հետևանքով անմահացած ոստիկանության 3 սպաներին՝ փոխգնդապետ Արմեն Բաբայանին, մայոր Դավիթ Դանելյանին և լեյտենանտ Արարատ Գասպարյանին։ Նախորդին Ստեփանակերտի Սուրբ Հակոբ եկեղեցում Արցախի թեմի առաջնորդ Տեր Վրթանես եպիսկոպոս Աբราհամյանի հանդիսապետությամբ տեղի ունեցել տան եկեղեցու և գերեզմանի կարգ։ Այստեղ է ներքին գործերի նախարարության ամբողջ համակարգը, եկել են հարգանքի տուրք մատուցելու և վերջին հրաժեշտ տալու զոհված ընկերներին։ Ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության անձնագրային հսկողության կետերի բաժնի պետ փոխգնդապետ Արմեն Բաբայանն ու տեղակալ Դավիթ Դանելյանը համակարգի երկարամյա ծառայողներ են և իրենց ապրած տարիների մեծ մասը նվիրել են իրավակարգի պաշտպանությանը, ծառայության ընթացքում ցուցաբերելով անձնական խիզախություն։ Սանհինգամյա լեյտենանտ Արարատ Գասպարյանը ճանապարհային ոստիկանության ծառայող էր, բոլորն էլ ծառայության ամբողջ ընթացքում գերազանցությամբ են կատարել իրենց վերապահված պարտականություններն ու խնդիրները, ցուցաբերելով բարձր պատասխանատվություն։ Ոստիկանության ծառայողի պարտականություններից բացի, նրանք բոլորն էլ մասնակից են 2020 թվականի 44-օրյա պատերազմին, Արարատը նաև 2016-ի ապրիլյան մարտերին։ Մարտի 5-ին Ադրբեջանի զինված դիվերսիոն խմբի ներթափանցման հետևանքով նրանք անմահացան հերոսի մահով, կռիվ տալով մինչև վերջին շունչը։ Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով հետմահու պարգևատրվել են արիություն մեդալով։ Նախագահի մեկ այլ հրամանագրով արիություն մեդալով պարգևատրվել է կրծքավանդակի հրազենային վիրավորում ստացած լեյտենանտ Դավիթ Հովսեփյանը։ Նա գտնվում է Հանրապետական բժշկական կենտրոնում, առողջական վիճակը բավարար։